they claim all that over the they fight the Syrian defense council days ago the US has set strategic goals in Syria and the fight against Daesh is being used as a pretext Այս սկանդալային հայտարարությունը հաջորդել Սիրիայում Ասադին աջակցող զինված ուժերի դեմ Ամերիկայի գլխավորած կոալիցիոն ուժերի իրականացրած մի շարք օթային եւ հրատանային հարձակումներին, որի արցքում զոհվելը հարյուր ու ինձ էր հար։ Ամերիկայի գլխավորած դաշնքի խոսնակը նշել է, որ կոալիցիոն ուժերի գործողությունները պաշտպանական բնույթի են եղել՝ ի պատասխան Սիրիայի դեմոկրատական ուժերի դիրքերի ողուստ արձակված գրակոցների։ Մինչ Ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդումը Ասադին աջակցող իշխանամե զինված ուժերը օդանավ այդամշակման գործարանի մոտակայքում Ռուսների ընդ범 պսիրական պատերազմի ընթացքում ԱՄՆ-ը առհասարակ ոչ մի ժանք չի գործադրել ԴԱԵՇԻ ոչնչացման ուղղությամբ։ Հիշեցնենք ինչև է, որ ԱՄՆ-ի կոալիցիոն դաշնակիցների օգնությամբ Սիրիայի քրդական ժողովրդավարական միություն՝ Կոսակտության ռազմական թևը համարվող Սիրիայի դեմոկրատական ուժեր խմբավորումը 2014-ից կարևոր դեր է ունեցել ԴԱԵՇԻ դեմ պայքարում հազարավոր ռազմավարական նշանակության թիրախների ոչնչացման, մասնավորապես 2017 թվականին ԴԱԵՇԻ դե ֆակտո մարակաղական համարվող Ռաքայի վերջնական ազատագրման գործողություն ԱՄՆ-ի բազմատիվ միջազգային կազմակերպություններ հայտնել են իրենց մտահոգությունը թե ասադին աջակցող զինված ուժերի այդ թվում Ռուսաստանի եւ թե ԱՄՆ-ի դաշնակիցների կողմից Սիրիայում իրականացված հատուկ օթային գործողությունների արդյունքում գրանցված մեծ թվով քաղաքացիական զոհերի կապակցությամբ։ Չնայած Սիրիայում եւ Իրաքում ԴԱԷ-ի պարտությանը միջազգային իրավունքի բազմատիվ ֆորցագետներ ԱՄՆ-ի արտաքին քաղաքականության դիմախոսներ եւ ԱՄՆ-ի կոնգրեսականներ հարցականի տակ են առնում Սիրիայում ԱՄՆ-ի ռազմական ներգրավվածության օրինականությունը։ Այդ թվում ծույլ մե Սիրիայի դեմոկրատական ուժեր եւ մի զինված խմբավորումներին Արևմտյան ֆորցագետները իհարկե չեն կիսում Սիրիայում տնտեսական նպատակներ հետապնդելու մասին ԱՄՆ ներկայացված պաշտոնական մոսկվայի մեղադրանքները բայց նշում են որ Սահիայի մերձակայքում գրանցված վերջին ռազմական գործողությունները լարվածության նորալիք են հաղորդել Սիրիական հակամարտությունը հաշվի առնելով հատկապես պատերազմական գոտում ռուսական եւ թուրքական ներգրավվածության գործոնը Վահե Օհանյան Ամերիկայի ձայն Վաշինգտոն